Բառն աստանյան փաստորեն սա 12-րդ համերգն է։ Կարելի ասել, որ պատերազմով Իսրայելում բացառիկ երևույթ է, երբ որ հայերը հավաքում են հայկական երաժշտություն ընդունելու, եւ այսօր շատերն ուղղակի անտեսելով այն հանգամանքը, որ նույնիսկ Տելավի մեջ են ընկնում, ասենք այդ կասամ տիպի հերթերներն ու գրադները, եկել են եւ դալիճը գրեթե լեցուն է հայաներով ու հայերով։ Այ ձեր տպավորությունը որպես կոմպոզիտոր, որպես Իսրայելում կատարվող եւ բազմաթիվ երկրներում կատարվող կոմպոզիտոր։ Շնորհակալություն։ Առհասարակ կա ասացված, երբ որոտում են թնդանոթները, լռում են մուսաները, ես պիտի ասեմ, որ այսօր հակառակն է։ Ուրեմն մուսաներն աշխատեցին, երբ թնդանոթները երբ ես ինչ ասեցի, երբ որոտում են թնդանոթները, լռում են մուսաները, այսօր հակառակն է։ Մուսաները կան, թնդանոթները չկան։ Եվ սա գովել է, եւ նաեւ պետք է գովել ժողովրդի համարձակությունը, նաեւ սերը հայ երաժշտությունը։ Նորից մոտեցան մի քանի ունկնդիներ եւ խոստովանեցին իրենց սերն ու հարգանքը դեպ հայ երաժշտությունը, որը իհարկե ինձ համար շատ շոյիչ էր։ Ամեն դեպքում եւ Թել Ավիվում այսօր, եւ Երուսաղեմում ամսի 13-ին, եւ կամ Հայֆայում ամսի 12-ին անցավ շատ ջեն, շատ բարձր մակարդակով եւ շատ չող ընդունելությամբ, եւ ես պիտի գովեմ պիտի դիրիժոր Արամ Ղարաբեկյանի վաստակը, ինչպես նաեւ մեներքիչ Աննա Մայիլյանի, եւ շնորհիվ այդ երկուսի փայլեց հայ երաժշտությունը։ Այ հրեաները ինչպես են ընդունում, ասենք համերգը դեռ այսօրվա չի վերջացել, նա ավարտին է կարելի ասել մոտենում նախորդ երկու համերգներով եւ այս համերգը միասին։ Այ հրեաները ինչ էմոցիաներ են ձեզ փոխանցում, դալիճի ջերմությունը իրոք զգացվում է, նույնիսկ չեն հասկանում ինչի մասն է երգը, չեն հասկանում իմաստը երգի։ Բացատրեմ, ասեմ, 2003 թվին Երուսաղեմում եղավ իսրայելյան երաժշտության տոն, դա լինում է տարին մեկ անգամ, եւ այնտեղ կատարվեց իմ սարերում սույտը, փայտյափողային քարյակ եւ դաշնամուրի համար։ Պատերազմի կատարումից հետո ինձ շրջապատեցին, ասին զեշելանու, ասիկան սա մերն է, քանի որ նմանություն կա լադերի մեջ հայ եւ հրեական, իմ երաժշտություն իրենք ընդունեցին որպես հրեական, այնպես որ այստեղից է գալիս ուրեմն հրեա ժողովրդի սերն ու հարգանքը եւ իմացությունը եւ ընկալումը հանդեպ հայ երաժշտությունը, նամանավանդ երբ հայ կոմպոզիտորը գրում է հայերեն լեզվով երաժշտություն։ Բան ասեմ, տեսեք, նույնիսկ դալիճում նստած ժամանակ մի քանի, ասենք, նախադասություն են լսեցի, տեսեք հայերն ինչքան լավն են, տեսեք հայերի մշակույթը ինչքան բարձր է, ու սա այն հայերն են, որ ասենք ժամանակին պատերազմում էին Ղարաբաղի համար Ադրբեջանի հետ։ Այսինքն համենայն դեպս մեր մշակույթը տեսնելով, մեր, չգիտեմ, մեր բարձրությունը հրեաները տեսնելով, նաև հիշատակում են անընդհատ այս հայ-ադրբեջանական կոնֆլիկտը եւ հայոց ցեղասպանության մասին են խոսում։ Այս համերգի ընթացքում եղել են նման խոսակցություններ։ Համերգի ընթացքում խոսակցություններ չեն եղել, բայց որ այս համերգները պիտի ունենան իրենց դրական նշանակությունը հանդեպ Հայաստանը, հայ ժողովուրդը, հայ արվեստը, անկասկած է, որովհետև ես տեսնում եմ, եւ ոչ միայն այստեղ ջերմ ընդունելություն Երուսաղեմում, անգամ ծափերի տակ շատ ճոխ, այսպես եթե նրանք այսպես տրամադրված են դեպի հայ երաժշտությունը, բնական է նաև հայ ժողովրդին և Հայաստանին, և ինձ հետ եղել են խոսակցություններ, և անգամ եղել են մարդիկ, որ ինձ ասացին, «Ահա, մենք գիտենք, մենք եղել ենք Հայաստանը, որը ինձ համար շատ շոյիչ էր և հաճելի», միայն ասեմ, որ ցանկալի կլինի, որ հաճախ լինեն այսպիսի երևույթներ։ Ես գիտեմ, որ մեր շատ տաղանդաշատ թավջութակահարիմ լավ բարեկամ Արամ Թալալյանը Կարմիրցովի մրցույթում այստեղ շահել է մրցանակ, նաև իմ սոնատներն են նա կատարել։ Ես հիշում եմ, որ Տիգրան Հեքեկյանի ղեկավարած հայ երկի կամերային երջախումն է ելույթ ունեցել Իսրայելում։ Այ եթե այսպիսի համերգներ շատ լինեն, գնալ գալը շատ լինի, ջերմ լինի, այսօր մենք օգնություն ունենք, մենք կարիքը ունենք տարբեր պետությունների, տարբեր ազգերի բարոյական աջակցության, նամանավանդ Իսրայելի պետության, որը որ իհարկե այսպես, եթե համեմատել այսպես, եթե կոպի չհնչի, որը որ Ամերիկայի շարունակությունն է։ Բան ասեմ, դուք ասենք Ռմբակոսվո Խայֆայում եղել եք, գիտեք ինչ բան է, ասենք երբ որ ռումբեր են ընկնում պայթում շենքերի վրա, և մարդիկ անընդհատ
շչակները հուշկուցային են լսելով փորձում են ինչ-որ մի տեղ գտնել պահմտնելու համար, որպեսզի չռմբահարվեն։ Այսօր մենք գտնվում ենք Տել Ավիվում ու պատերազմող Իսրայելը կրկին եմ հարցից կրկնում, ընդունում է հայ երկիշներին, հայ մշակույթը։ Այ խոսեցինք այս թեմայի շուրջ, ուզում եմ մի քաղաքական փոքրիկ հարց տամ, ի՞նչ եք կարծում, ինչ է լինելու, շարունակվելու այս պատերազմը, որքան ժամանակ կտևի, ինչպես, ի՞նչ եք մտածում։ Ասեմ ճիշտը, ողնենք Հայաստան գնանք թե մնանք։ Ասեմ ճիշտը, վերջը ինչ պիտի լինի։ Ես գիտեմ, որ վերջը այսպես պիտի լինի։ Առաջ արաբները կռվում էին Իսրայելի դեմ քարերով, հետո պարսատիկներով, հետո հրացան վերսեցին, հետո ավտոմատ հրացիկ, հետո պուլիմիոտ վերսեցին, հետո թնդանոտ վերսեցին, հետո կասամ, հիմա արդեն ֆաջ եւ այլ հրթիռներ։ Պիտի նստեն, բանակցեն, խոսեն, եթե ոչ լավ չի գա։ Իսկ պիտի գնանք Հայաստան թե ոչ, ես ձեզ շատ լավ իմանալով, նաև ինձ, մենք գիտենք, որ ապրելով Իսրայելում մենք ամեն օր, ամեն րոպե, ամեն վարճան Հայաստանում ենք, եւ եթե Աստված մի արասցե, մի բան լինի, ես էլ, դուք էլ եւ մյուսներն էլ կոպալ նարած պիտի վասեք այնտեղ, այստեղ կասկած չկա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։